Դեմոկրատական կուսակցության առաջնորդը Երևանցիների հետ հանդիպման տոնական տրամադրությամբ է եկել։ Ելույթի սկզբում նա նորից հիշեցնում է իրենց կարգախոսը եւ փաստում, որ այն իր կենսունակությունն արդեն ապացուցել է։ Եսը հասկացա, որ ինքը միայնակ ոչինչի կարողանալ։ Եսը գումարած, եսի գումարած, եսի գումարած, եսի դառնում է ուժ։ Ուժը դառնում ենք մենք, եւ այդ մենք իսկապես պետք է իմանանք, մեր տեսակը պահանջարկ ունի։ Նախընտրական ելույթները ընդմիջվում էին երաժշտական կատարումներով։ Արամ Սարգսյանը կոչ արեց չվաճառել սեփական ձայնը եւ չվերածվել մուրացկանի։ Մեզ համար կարեւոր է ամեն մեկի ձայնը։ Մեզ համար կարեւոր է, որ դուք վճռական գնաք այս ընտրություններին։ Երկրում կառուցվածքային փոփոխություններ կարող է անել միայն դեմոկրատական կուսակցությունը, ասում է կուսակցության առաջին դեմքը եւ հիշեցնում. դեմկուսը միակն է, որի համամասնական ցուցակում ներկա են սոցիալական բոլոր խավերի ներկայացուցիչները, երկաթգծի աշխատողից մինչև ասորական համայնքի անդամ։ Ոչ մի բան կանխորոշված չի։ Ես ձեզ հավատացնում եմ, որևէ մի քաղաքական այսօր ուշ հավատացած չի, որ ինքը հաղթահարելու է այդ 5% կամ 7% կամ 20% որ իրեն դերազում են։ Մի քանի ժամ անց արդեն առանց փողկապի ու ամբիոնի Արամ Սարգսյանը կրկին խոսում է մայիսի 6-ի մասին։ Այստեղ նրան լսում ու հարցեր են տալիս լրագրողները, ասում է դեմկուսից ընտրակերտիկների մասին ահազանգներ սպասել պետք չէ։ Այդ գործը թողնում են մասնագետներին։ Մենք օպեր չենք, հա, կուսակցության անդամները օպեր աշխատողներ չեն, որևէ մեկի ձեռքից բռնեն, տանեն, հանձնեն ոստիկանությանը կամ դատախազությանը։ Արամ Սարգսյանը քարոզարշավի վերջին օրերին մրցակիցներից ծանոթ ու հարազատ գաղափարներ է լսել։ Նրա պնդմամբ դեմկոսի գաղափարները գողացել են։ Բարի լինեն, գոնե ասեն, որ գիտեք ինչ, մենք համամիտ ենք, որովհետև դա ձերը չի։ Ես որևէ մեկի ծրագրից որևէ մի տող կրկնել եմ։ Ես որևէ մեկի գաղափարը վերցրել եմ, յուրացրել եմ։ Հարցը ոչ թե դա է, մենք խնդրեմ, մենք շրայլորեն կարող ենք նրանց նվիրել մեր բոլոր գաղափարները, բայց խնդիրը նաև որ դա ժողովրդին խաբեությամբ են զբաղված։ Ինչու են դեմկուսի հանդիպումները սակավամարտ, Արամ Սարգսյանը բացատրում է, իրենք ավելի արդյունավետ քարոշություն են իրականացնում, ոչ թե բոլորին հավաքում են մի տեղ ու ելույթներ ունենում, այլ այցելում են մարդկանց տներ։ Այսպես և ընտրողներն են ծանոթանում իրենց ծրագրերին, և իրենք են ծանոթանում ընտրողներին ու նրանց արձագանքներին։ Սպարտակ Գրիշյան, Նորայր Շարբաթյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։